վիճակին, թե ինչ է կատարվում։ Հիշեցնենք, որ մենք այս պահին գտնվում ենք Բաղրամյան Պրոշյան խաչմերուկում, որտեղ Արթուր Վանեցյանի աջակիցները փորձում են փակ պահել երթևեկելի հատվածը։ Նվազն 4 քաղաքացի արդեն իսկ բերման է ենթարկվել։ Քաղաքացիները փորձում են չհեռանալ, ոստիկաններն էլ իրենց պատով հրմշտելով փորձում են հեռացնել քաղաքացիներին։ Այս պահին, ինչպես նկատում են քաղաքացիների, են բերման ենթարկում։ Միուժով ոստիկաները փորձում են բերման ենթարկել։ Ահա, նկատեք է, ինչպես գետնին գցելով քաղաքացուն փորձում են հեռացնել։ Նշենք, որ Սարգիս Խաչատրյանն այս պահին իրադրությանը շատ հանգիստ հետևում է առանց որևէ քայլ անելու։ Այստեղ ոստիկանները ցանկացած գնով հեռացնում են քաղաքացիներին։ Փորձում են նաև մեդիա հաբի օպերատորի և լրագրողի վրա են փորձում այս պահին իրենց ձեռքերը բարձրացնել, բերման ենթարկել հայրենիքի գլխավոր քարտուղար Խաչիկ Գալստյանին են այս պահին փորձում բերման ենթարկել։ Դուրս է գալիս հիմա։ Դուրս է գալիս տղե։ Առանց եք, հետո ի՞նչ ալնել։ Մեկ էլ չի ագրեսիվ։ Նշենք, որ այստեղ է պետական պահպանության ծառայության պետ Սարգիս Հովանեսյանը։ Բարև ձեզ։ Պարոն Հովանեսյան, ձեզ բավարարում է այս վիճակը։ Ձեզ բավարարում է։ Ոսում եմ, յո։ Ախպեր, ձերը քաշի։ Ձերը քաշի։ Դարեմ ձերը քաշի։ Այս պահին մեր տեսախցիկն են փորձում փակել։ Ձերը քաշի։ Արան դու ես։ Արան դու ես։ Այս պահին մեր տեսախցիկն են փորձում վնասելու խփում են։ Սարգիս Հովանեսյանը հենց այս պահին մեր օպերատիվը ձեզ բարձրացրեց։ Այս պահին մեդիա հաբի լրագրող օպերատորի վրա Սարգիս Հովանեսյանը պետական պահպանության ծառայության պետն է ձեռք բարձրացնում հենց այս պահին։ Պարոն Հովանեսյան, ինչ է նշանակում սա լրագրողի վրա։ Իսկ դուք ինչ եք հարվածում լրագրողին, դուք իրավունք չունեք։ Ես իմ գործունեությունն եմ ծախում։ Գնանդեղ արա ձեր գործը։ Իմ գործունեությունը նաև այստեղ է։ Դուք որևէ իրավունք չունեք մեր տեսախցիկի խփելու։ Իրավունք ունի, ասում են դին նկարի խոսում է։ Գնացեք ուրիշների նկարը։ Ասում եմ խոսում եմ, գնացեք գորացեք։ Խնդրում եմ, չի, նեն չի, որ ձեզ կարելի է գորալ, մեզի չէ։ Էս շիպես քաթի է տալի, արա։ Յո, յո, ամեն մեկը մեկ ճանապարհով մեկ։ Ասած թող խելուկ պայ բերանը։ Ինչ։ Աբե։ Ուզում ես իմանալսի։ Հովանեսյան։ Պատկերացրեք, մենք այս իշխանության նման ենք։ Լավ, հիմա։ Ապա դեր։ Հիմա արի, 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 արի բարձրանք, բայց այս իշխանությունը չէ։ Բարձրանք ու վնասած։ Այո, մենք ենք։ Ձարտիլա։